Սյունիքի մարզի սիրելի Մեղրի քաղաքի բնակիչներ, ինձ ասացին, որ մի քիչ նեղսրտել էիք, որ ես քիչ ժամանակ եմ անցկացրել Սյունիքի մարզում եւ Մեղրի քաղաքում մասնավորապես, որովհետեւ ամսի 8-ին Մեղրիի տոնն էր։ Ես ուզում եմ ներողություն խնդրել ձեզանից, ստիպված էի արագ վերադառնալ, որովհետեւ մեր երկու գործընկերոջ ընտանիքում դժբախտություններ էին պատահել եւ ես այդ արարողություններին չէի կարող ուղղակի չմասնակցել։ Ես ստիպված եմ եղել վերադառնալ։ Ես հասցրել եմ ողջունել, փոքր զրույց ունենալ մեղրեցիների հետ, ողջունել եմ քաղաքապետին, հասցրել եմ գնալ եւ գլուխ խոնարհել մեր հերոսների շիրիմներին, որոնք Մեղրիում են հողարկավորված, եւ ասեմ, որ պատրաստվում եմ նորից վերադառնալ Սյունիք եւ այցելել այլ համայնքներ, որտեղ չհասցրեցի լինել, եւ բնական է նորից կայցելեմ Մեղրի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլոր սյունեցիներին ընդունելության համար, շատ տպավորված, շատ շոյված եմ այն շփումներով, այն մարդկանց հետ զրույցներով, որը ունեցա տարբեր համայնքներում։ Շնորհակալ եմ ձեզ ջերմ ընդունելության համար։ Կտեսնվենք, անպայման վերադառնալու եմ իմ կողմից շատ սիրված Սյունիք։ Կտեսնվենք։